Ես փորի հետ կապված պրոբլեմ ունեի, ինչ խորհուրդ կտայիք։ Ինչ պրոբլեմա ձերը։ Դե որ իրեք օրա գնում եմ տուալետ, անիմաստ էլի։ Բայց զուգարան գնալու իմաստը ո՞րն ա։ Ահա որ ներս եմ մտնում, հետո դուրս եմ գալիս, քաշս ընդհանրապես չի փոխվում։ Հա, փորկապություն ա ձեր մոտ։ Գիտեք ինչ, մենք շատ լավ դեղ ունենք, միակ թերությունը, որ շատ ճիշտ պետք է հաշվարկել։ Նա շատ ուժեղ ա թուլացնում եւ այդ պահին դուք լավ կլինի հենց զուգարանի կողքը գտնվեք։ Ձեր շենքը որտեղ ա գտնվում։ Հենց դեղատան հետևի շենքն ա։ Մոտ 100 մետր, դա մի րոպե։ 1, 2, 3, 4։ Որ հարկն էր։ 8-ը։ Լիֆտով կտևի մոտավորապես 20 վայրկյան։ 1, 2, որ մտաք ներս, զուգարանը հեռու ա, թե մոտիկ ա։ Հենց մտնում ես աջի վրա։ 1, 2։ Ուրեմն սա խմում եք եւ միանգամից գնում եք տուն։ Դե, վազելով, վազելով, տուն, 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 տուն։ Վաչագան, ես քեզ կզանգեմ։ Երևի ժամանակն ենք, հա, սխալ հաշվարկել։ Չէ, չոտքի էր։ Բա ինչ։ Լիֆտը չէր աշխատում։